Ես եպ եմ հնարություն ունեցա խոսելու, երբ չեմ խոսել, եպ լռել, օգտվել եմ լռել կյանքից։ Արգելի գործընկերներ, իհարկե ցավոք այս կարևոր փաստաթղթի քննարկումը փորձ կատարվեց ներկայացնել ինչ-որ այս կամ այն ճշնամական լույսի ներքո, հաշվի առնելով զարգացումները, և մասնավորապես փորձ էր կատարվում այս փաստաթղթի վավերացումը դիտարկել հայ-ռուսական հարաբերությունների վատարացման կոնտեքստում, ինչը բաց սրձակապես կրում էր մանիպուլյացիվ բնույթ, և որևիցե եղանակով չէր ազդում Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների մակարդակի վրա, հաշվի առնելով այն հանգամանքը, որ կարծես թե մենք բավականին երկար աշխատանք ենք արել պարոն Կիրակոսյանին կխնդրեմ, որպեսզի եզրափակիչ ելույթում դրան անդրադառնա, նրա համար, որպեսզի մենք հնարավորություն ունենանք հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները ըստ էության պահպանել այնպիսի մակարդակում, որպեսզի այս փաստաթղթի վավերացումից հետո որևիցե վտանգ այդ հարաբերություններին չսպառնի, և 90 միջազգային քրեական դատարանի կանոնադրության 98-րդ հոդվածի 2-րդ մասը այդ հնարավորությունը տալիս է, այդ հնարավորությունը պահպանում է, և մենք պետք է առաջնորդվենք նրանով, որ մենք մշտապես կողմ ենք եղել իրավապայմանագրային բազայի հիման վրա, կանոնակարգենք այս կամ այն հարաբերությունները, և սա ինչ-որ ուրույն ունիկալ փորձ չէ, որ մենք առաջարկում ենք։ Ես խնդրեի, որպեսզի բոլոր այն քննարկումները և այն բոլոր քննադատությունները, բոլոր մոտեցումները, որոնք փորձում են դիտարկել այս փաստաթղթի վավերացումը որպես, չգիտեմ, ինչ-որ մի հակա այսինչ պետության քայլ, չդիտարկեն որպես այդպիսին, բայց ես պետք է հստակ ասեմ, սա, այո, այս փաստաթղթի վավերացումը ուղղված է դեպի այն միջազգային հանցագործների, որոնք Հայաստանի Հանրապետության դեմ ցանցազերծել են ագրեսիա, որոնք Արցախում հանգեցել են էթնիկ զտումների 21-րդ դարում, և այդ անձին պետք է պատասխանատվություն կրեն, որտեղ են այդ անձին, որտեղ են գտնվում և ինչ կարգի պատասխանատվություն են, թող որոշի միջազգային քրեական դատարանը։ Չափազանց կարևոր այստեղ կրկին ընդգծել դատարանի իրավազորության հարցը։ Դատարան իրավազորությունը ունենալու 3 դեպքերում, արգելի գործընկերներ, այսինքն որտեղ գիտեմ, որ այդ հարցը տրվում է, երբ ենք դիմելու, երբ ենք դիմելու։ Առաջին, դատարան իրավազորությունն այն դեպքերի նկատմամբ, որոնք տեղի ունեցել անդամ պետության տարածքում, դրա համար մենք ճանաչում ենք դատարանի իրավազորությունը։ 1. 2. Դատարանի իրավազորությունն այն դեպքերում, այն իրավիճակներում, երբ պետությունը ճանաչում է դատարանի իրավազորությունը կոնկրետ տարածքի, կոնկրետ իրավիճակի նկատմամբ, նման իրավիճակ, օրինակ, կա Բանգլադեշի և Ռոհինջայի հետ կապված, որտեղ Բիրման չի մասնակցում, բայց կա, չէ, դներեք չեմ ուզում ասեմ, և երրորդ դեպքը, երբ որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն է որոշում իրավիճակը փոխանցել միջազգային քրեական դատարանի, քննության։ Հիմա ես ինչ եմ ասում, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի լիազորությունը ինչ են շեշտում, որպես պատասխան բոլոր ընդդիմախոսների, որոնք պնդում են, որ Հայաստանի Հանրապետությունը ինչ պետք է վավերացնի։ Քներեք, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը որոշի, որ այս իրավիճակը պետք է քննվի ՄԱԿ-ի միջազգային քրեական դատարանում, այս իրավիճակը քննվելու է ՄԱԿ-ի միջազգային քրեական դատարանում, այսինքն մենք ինչ-որ անհասկանալի, չեմ ուզում կրթական կամ գիտական էլեմենտներին անդրադառնամ, բայց ուզում ասեմ հետևյալը, որ Ժորժան Նենչի, որ մենք չենք վավերացնում և վերջ է փակում ենք միջազգային քրեական դատարանի բոլոր դռները, ոչ, իրավազորության 3 հիմք կա, բայց ամենակարևորը, որ մասին պետք է անդրադառնանք, և պարոն Կիրակոսյան նշեց, հեսա եւս մեկ անգամ պետք է շեշտվի, քանի որ մարդկային դեմ ուղղված հանցագործությունների 2 տեսակ բռնյա տեղահանությունը և ըստ էության հետապնդումները, իսկ հետապնդումների հանցագործությունը որպես այդպիսի տեսակ բռնյա տեղահանությունը և ըստ էության հետապնդումները, իսկ հետապնդումների հանցագործությունը որպես այդպիսին, իր արմատներով գալիս է դեռևս Նյուրնբերգյան դատավարություն և ցեղասպանության կոնցեպտի հետ անմիջականորեն փոխկապակցված է։ Այս 2 դեպքերում պետությունը կարող է պահանջել իրավազորություն, նաև ելնելով այն հանգամանքից, որ շարունակական հանցագործության հետ մենք գործ ունենք, և դուժողը փաստորեն այդ գործողությունների հետևանքով է հայտնվել Հայաստանի Հանրապետության տարածքում, և դա ևս տալիս է իրավազորության հիմք։ Սա մասին պետք է խոսել։ Հա, չափազանց կարևոր եմ համարում, հարգելի գործընկերներ, պարոն Կիրակոսյան, նաև ես ենթարկում եմ, որ սա ձեր անպատասխան հիմնարկի կողմից պետք է իրականացվի, մեր անհրաժեշտ է այս
հանցագործությունների վերաբերյալ ապացուցական բազայի հավաքում եւ պետք է կոչ անեմ, խնդրեմ, որպես այդ ապացուցական բազան ներկայացվի պատկան մարմիններին եւ իջեմ դուք եք դրանով զբաղվել ընդհանրապես ձեր գրասենյակն է զբաղվել դրանով եւ մենք բոլորս պետք է լսենք այդ գործին, որովհետեւ չափազանց կարեւոր է այդ ապացույցների վերհանում եւ ապացույցների ներկայացում։ Հակառակ դեպքում գիտեք, որ մենք նույնիսկ ճշմարիտ լինելու պարագայում ունենալով բոլոր հիմքերը ենթադրելու որ այս կամ այն հարցը պետք է հայնպաստություն ունենա, չեն կարողանում ապահովել համապատասխան ապացուցողական բազա։ Եվ սա մասին ինչքան էլ զարմանալի չթվա, Դիգինդավոյան, այսօր Չդիգինդավոյանը, խոսել են նաև ընդդիմության ներկայացուցիչները, մասնավորապես Ավետիք Չալոբյանը, ըստ էության կոչ անելով հավաքը գրել այդ բոլոր փաստաթղթերը, նաև անուղղակիորեն կոչ արեց բավարարել միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը և ըստ էության համարենք, որ այս կոչը լսվել է, որովհետև մենք չենք կարող հավաքել ապացույցներ, չունենալով մի ինստիտուտ, որտեղ պետք է ներկայացնենք այդ ապացույցները։ Չեմ կարող որևիցե վերաբերմունք արտահայտել Հայաստանի Հանրապետական Կուսակցության հայտարարությանը, որովհետև բացի զարմանքից, բայց առավել զարմացած պետք է լինեմ հայ հեղափոխական դաշնակցության դիրքորոշմամբ։ Ես չեմ պատկերացնում հայ դատի համար պայքարող մի կառույցի, որը առավել քան մեկ դար պայքարում է հայոց ցեղասպանության ճանաչման և հայնպաստ դիրքորոշումների ձևավորման համար, որը չի մասնակցում մի փաստաթղթի վավերացմանը, որը ըստ էության, ինչպես արդեն նշեցի, եկել է, բխել է հենց այդ նպատակներից, որոնք վեր են հանվել այդ ժամանակահատվածում։ Հարգելի գործընկերներ, այսքանը կոչում անում դրական քվեով արժանացնել այս նախագիծը և համոզված եմ, որ մենք հնարավորություն կունենանք այս գործիքակազմը ևս օգտագործել հետագայում առավել ամուր միջազգային իրավական և անվտանգային համակարգ ունենալու։